Մարտին Մկրչյանն ու Հռիփսիմե Հակոբյանն իրենց ավակ որդուն Լեոին օրեր առաջ ուղեկցեցին Ճամբար։ Երգչուհին իր Instagram-ի անեջում հրապարակել էր Լեոյի հետ նամակագրությունը, որտեղ Լեոն խնդրում է իրեն չանհանգստացնել։ Երգչուհու այն հարցին, թե որդին ինչպես է եւ ինչու չի պատասխանում, Լեոն պատասխանել է. «Շատ լավ եմ, մամ ջան, մի անհանգստացի ու մի խանգարի»։ Լեոն Ճամբարից հրապարակման եկից գրել է Հռիփսիմե Հակոբյանը։ Իսկ արդեն 3 երգչուհին հրապարակել է ինչպես է ընտանիքը հյուր գնացել որդուն այցելության։ Առաջարկում ենք դիտել այդ կադրերը։ Այսօր մենք հյուր ենք հիմա, քանի որ մենք հյուր ենք, կարող են գալ, մնում է գտնենք Լեոին։ Իսկ Լեոն ուր է։ Լեո։ Come on, Leo. Hey. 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 Hey.